Լրատվական ռադիոն ներկայացնում է մեր ժումը ցեղասպանության։ Դա այդպես բան չի, որ նրանք մերժում են, որ դա եղել է։ Մեր ժումը դա խոստում է նույն քաղաքականությունը շարունակել։ Ցեղասպանությունը դա զուտ գործողություն չէ, դա ռազմավարություն է, դա քաղաքականություն է։ Եվ մեր ժման այդ ցեղասպանական քաղաքականության մեջ մտնում է եւ մեր ժումը։ Այո։ Եվ լուտի այդ տեղափոխելը, ասենքան մեղքը դնելը հենց այն կողմի վրա, որին իրենք չեն կարողացել մինչև վերջ ոչնչացնել։ Կներեք, որ դա գաղտնիք չի, որ դա թուրքական, մինչև անգամ մինչ այսօր որոշ նյութեր բաց, իսկ նրանք, որոնք ոչնչացվել են ժամանակին, հասու են դարել մի խումբ գոնե մի քանի գիտնականներին, դա մեկ, երկրորդը, եթե անգամ մենք հստակեցնենք, որ Ադրբեջանը չի ճանաչում կամ ունի հավակնություններ, դա հստակեցնենք հետևյալը, դա ոչ թե միայն նրանից է, որ նա չի հասկանում կամ իրոք մտածում է, որ դա իրենն է, դա իր ռազմավարության, գիտեք, ես կրկնելու եմ միշտ, թուրքական, այդ թվում ադրբեջանական քաղաքական էլիտան, վերնախավը ունի ռազմավարություն երկարաժամկետ, դա քանի տարի կարող է, դուք պատկերացնեք երկարաժամկետը, օրինակ Հայաստանը երկարաժամկետ 20 տարի են պատկերացնում, չէ՞ մաքսիմում, ասում են, միջև կամ 30 տարի, միջև, դա 500 տարի է, միջնաժամկետ ռազմավարությունը 300 տարի է, իսկ կարճաժամկետը 100 տարվա համար է, ու ամեն մի, եթե ոչ 5-ամյակ, ապա 10-ամյակը մեկ, դա վերանայվում, ճշտվում է, արվում է նոր նկարտումներով հանդես գալով եւ նոր մեթոդներ օգտագործելով։ Մենք ոչ թե պետք է նայենք նրան, թե ինչ է անում Թուրքիան, մենք պետք է իմանանք արմատները եւ մենք տեսնենք մենք ինչ ենք անում։ Կներեք, այդքան խոսեցինք իրենց քաղաքականության, դիվանագիտության մասին, բայց մի բան աչասենք մերի մասին, բայց մենք չունենանք այդ ռազմավարությունը, մենք ունենք մեկ ռազմավարություն, դա Հայաստանի անվտանգության ռազմավարությունն է, իսկ ոլորտային կամ ճյուղային, օրինակ արտաքին քաղաքականության ռազմավարություն մենք դեռ չունենք, պատկերացնում եք, այսինքն մեր դեմ կա կանգնած այդպիսի հստակ ձևակերպումներ, լկտի նկարտումներով և ագրեսիվ հայտարարություններով ունենք երկու հարևան, և մենք, այսպես ասած, նրանք միջև անգամ պետք է ասեմ գործում են, գիտեք ինչ կանոններով, այսպես մարտեր առանց կանոնների, ահա այդ կարելի անվան, իսկ մենք կներեք Մարլեզոնյան բալետով ենք հանդես գալիս, ես մինչև հիմա այսպես ասած ռեվերանսներով ենք, ես մինչև հիմա համարում եմ ամենակոպիտ սխալը նախկին իշխանությունների այդ չարաբաստի կարձանագրությունները Թուրքիայի հետ բերել, ես այդ ժամանակ պատգամավոր եմ եղել, ես հանդես եմ եկել հայտարարությամբ եւ տվել եմ հանրապետականներին ստորագրելու, արդյոք չկան այդ արձանագրություններում երեք պայման, առաջինը Արցախը, երկրորդը ցեղասպանությունը, երրորդը ճանաչել այն սահմանները, որոնք որ մենք այսօր ունենք, ոչ մեկը դրանցից չի ստորագրել, դա նշանակում է իրենք գիտեին, որ նախապայմանները կան, եւ անգամ ես համաձայնվում եմ բոլոր այն փորձագետների հետ, որոնք ասում են անգամ չստորագրված, այսինքն ավելի շուտ սառեցված վիճակով եւ միայն այդ ստորագրված եւ հետագայում այդպես մերժված, մեկ է դա ամենամեծ վնասն է, պես մեծ վնաս է մենք կրել որպես պետություն, որպես հասարակություն, մենք պետք է զգուշ լինենք, մենք պետք չէ հանդես գանք բալետային, օպերա բալետային շարժումներով, երբ որ մեր դեմ կրկնում եմ, վարում են մարտեր առանց կանոնների, եւ այստեղ է, որ կա գաղտնիք, չկա, բայց կան բանալիներ,
Եվ այդ բանալիները ոչ Ռուսաստանի ձեռքին են, ոչ Մինսկի խմբի նախագահների, իմ կողմից վերին աստիճանի բարձր հարգանք պես վայելող այդ ամձինք, այդ ինստիտուտը, պետությունները և վերջապես Ֆրանսիան ներկայացնում է այդտեղ ամբողջ Եվրոպան, բոլորովին ես ասում եմ բանալիները այդ ամբողջ ինչ այսօր կան չլուծված, չբացահայտված, չբացված, ամբողջը հայկական կողմի ձեռքին են, հայության ձեռքին են։ Այսինքն մենք նաև իրավական լծակներն ունենք դա անելու։ Հիմա իրավականի մասին, ես պետք է, եթե մենք խոսում ենք փաստարկների մասին, մենք երկու ունենք այնպիսի քարտեր, որոնք եթե Ադրբեջանը ունենա դրանց 5%-ը, նա չեր թողնի, որ Հայաստանը ոտ դներ որևէ միջազգային հարթակ։ Ես դա պնդում եմ։ Առաջինը, ամբողջ գործընթացը, որ մի հարթության մեջ էլ նայեք, օրինակի համար շատ անգամ են ուղղակի վախենում, ասում են, սա տարածքային վեճ չի, սա տարածքային վեճ չի, անգամ եթե տեղափոխեն տարածքային վեճի հարթություն, ապա իրավական առումով ամբողջ հաղթական քարտերը հայկականի մոտ է։ Դեռ Բարսեղովը, Յուրի Բարսեղովը, դեռ 90-ականների, 91 թվականին իմ որպես փորձագետի կողմից ես հրավիրել եմ իրեն ազգագերագույն խորհուրդ, նա այնպիսի փաստարկներ է բերել, որ չկա այդտեղ հարց, որտեղ Հայաստանը չկարողանա ապացուցել միջազգային իրավունքի նորմերով։ Եթե մենք տեղափոխում ենք դա մարդու իրավունքների միջազգային իրավունքի, այստեղ ոչ թե խոսալու տեղ չունի Ադրբեջանը, նա անպայման պետք է կանչվի պատասխանատվության, որովհետև ՄԱԿ-ի այսպես կոչված միջազգային իրավունքի կոմիտեն մի այլ հարց քննելուց արել է հետևյալ եզրակացությունը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։